Սիրելի հայրենակիցներ, 20 թվականը վերջանում է, ցավոք սրտի մեր հայրենակիցների մեծ մասի համար, կամ Արցախի մեր նաև հայրենակիցների եւ մեր բոլորիս համար հայրենազրկման ցավալի փաստով։ Ինչ է հայրենազրկումը։ Սա նշանակում է, որ խեղված են մարդկային ճակատագրերը, այսօր միայն Արցախից 30,000 մեր հայրենակիցները ապրում են ավտոտնակներում, նկուղներում, տեղ չունեն ապրելու եւ պետությունը կողքից դիտում է, որտեղ պետությունը իշխանությունը ուժ չունի նրանց հարցերը լուծելու, կրկնում եմ, ուժ չունի։ Սա ցավալի փաստ է։ Միջև հիմա պատերազմի ավարտից հետո, ամսի 9-ից հետո անցել է 47 օր, քաղաքական մեծամասնությունը եւ իշխանությունը դեռևս չափելի չի կարողանում գնահատականներ տա, թե ինչ ենք մենք կորցրել։ Բացի այն, որ մենք ունենք հազարավոր զոհեր, անհետ կորածներ, 9,500 քառակուսի կիլոմետրի տարածք, այսօր Հայաստանի Հանրապետությունը փորձում են աշխարհի քաղաքական քարտեզից ջնջել, որովհետև ուղակի գոյություն ունենալ Երևանի Արարատյան Հանրապետության տեսքով որևէ բան չի նշանակում, դու այլևս գործոն չես։ Պետք է թույլ տանք, իհարկե ոչ, պետք է թույլ չտանք։ Եթե խոսեմ ավելի չափելի, միգուցե սրա մասին չի ասվել, դրա հետևանքները դեռ շատ կարճ ժամանակ հետո դուք կիմանաք, երբ որ մի քանի ամսից այս վիճակը շարունակվելու հետևանքով չեք կարողանալու թոշակներն ու աշխատավարձերը տակ։ Մենք այսօր ունենք էներգետիկ ճգնաժամ, փետրվարի 1-ից 3 դրամով բարձրանում է, ավելին Արցախը արտադրում է մոտավորապես 600 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա, այսօր 330 միլիոն պետք է Հայաստանի տա, դա չի տալու, ինքը սպառում է շուրջ 390 միլիոն կիլովատ։ Որևէ մեկը դրա մասին մտածում է, թե չէ, թե հերթական ստերն ու կեղծիկները տնտեսական հեղափոխության մասին պետք է հորջորջվի այս ամբիոնից եւ ամենաբարձր մակարդակով, եւ մենք չգիտենք սուր գնանք։ Նույնիսկ հարավային Օսիան, որը որ 39,000 քառակուսի կիլոմետր է 70,000 բնակչությամբ, այսօր գործոնա։ Դուք սթափվեք, ուշքի եկեք, մենք արդեն կորցնում ենք մեր երկիրը։ Այսքանը։ Հարգելի գործընկերներ, հիշեցնում եմ, որ քննարկում ենք պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենք։ Դա կարևոր չի։ Դրա մասին պետք չի խոսել հիմա։ Ուրեմն մի սպառեք ժամանակը ուրիշ հարցերի վրա։